Եվ վերջում արդեն ավանդույթ դարձած մեր էջը։ Մեր երկրում տեղի ունեցած իրադարձությունները դիտեք 60 վայրկյանում, նյութը պատրաստել է Ալիք Մեդիա հեռուստաընկերությունը։ Հայ եկեղեցին նշում է ժողովրդի ամենասիրված տոներից մեկը՝ Տրնդեզը, Հիսուսի տաճարին ընծայման տոնը։ Ռուսաստանի արտաքին գործերի նախկին փոխնախարարը հայտարարել է, որ Ռուսաստանի պատվիրակությունը կմասնակցի Թբիլիսիում կայանալի Եվրախորհրդի նախարարների կոմիտեի նիստին։ Ֆինանսների նախարարության եկամուտների ծառայության աշխատակիցները Թբիլիսիում արգրավել են ավելի քան 200 տոննա ծխախոտ, այստեղից 14 դեպքը վարչական իրավախախտումների թվին է պատկանում։ Վրաստանի ազգային վիճակագրական ծառայության տվյալներով հունվար ամսին արտահանումն աճել է 10%, իսկ ներկրումը 4%։ Միջազգային նշանակություն ունեցող Մցխեթա Ստեփան Սմինդալարս ավտոճանապարհով բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների երթևեկությունն ազատ է։